Բարև ձեզ, դուք դիտում եք հրապարակումը, թե ինչ ենք պատմելու այս հաղորդմանը նախ կարճ, մի քանի տողով։ 4 միլիարդ դրամ համայնքային կարևոր հարցերի լուծման համար տարածքային զարգացման հիմնադրամը շին աշխատանքներ է անում հանրապետության 20 հասցեում։ Կապիտալ շինարարության բյուջեն պրոգրեսիվ աճում է տարածքային համաչափ զարգացմանը նպաստող ծրագրերի մասին հարցազրույց տաղավարում։ Սփյուռքայի մասնագետներին Հայաստան բերող ծրագիրը շարունակվում է, մեկնարկել է Իգորս 5-րդ փուլի մասնակցության հայտերի ընդունումը։ Պայքար մտահոգող վիճակագրության դեմ կեսարյան հատումները կլինեն բացառիկ դեպքերում ժշտի խիստ ցուցումով։ Ներգրողից խոշոր արտադրող կառավարությունը արտոնություն է տվել սրբիչ ներկարող ընկերությանը։ Մոտ 4 միլիարդ դրամ ընդհանուր բյուջեով Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը հանրապետության 20 տարբեր հասցեներում իրականացնում է համայնքային նշանակության կարևոր շինարարական աշխատանքներ։ 2023-ի մայիսից է մեկնարկել կառավարության ու համաշխարհային բանկի սոցիալական ներդրումների և տեղական զարգացման ծրագրի լրացուցիչ ֆինանսավորումը։ Դպրոցներ, մանկապարտեզներ, համայնքային կենտրոններ խմելու և ոռոգման ջրագծեր, շինարարական միկրոծրագրերն իրականացվում են տարբեր ուղություններով։ Որոշներն արդեն ավարտվել են, այս պահին շինարարության ակտիվ փուլում է 11 ծրագիր։ Նոր երկհարկ ավելի քան 200 սանի համար նախատեսված մանկապարտեզի շենք նոր կյանքում շինարարությունն անցած աշնանն են մեկնարկել։ Բարդ գործերը, հիմքերն արդեն գցել են, մնացածն ավելի արագ կկառուցեն։ Ինը Պալանես Կոդու հիմնատակի ծառայող նշին ենք ասել։ 3000 քառակուսի մետր է ամբողջ տարածքը ցանկապատվելու է, դինելու են խաղահրապարակներ։ Բյուջեն 458 միլիոն դրամ է, մանկապարտեզի շենքը կծառայի ոչ միայն նոր կյանքի, այլև հարակից բնակավայրերի փոքրիկներին։ Շինարարության համակարգողը Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամն է, ֆինանսավորվում է կառավարության ու համաշխարհային բանկի սոցիալական ներդրումների ու տեղական զարգացման ծրագրի լրացուցիչ փուլով։ Իրականացվում են շինարական միկրոծրագրեր, միտված համայնքների առաջնային կարիքների բավարարմանը, սոցիալ-տնտեսական կենսամակարդակի բարելավմանը և համայնքների զարգացմանը։ Ծրագրի շինարարության համար նախատեսված բյուջեն ընդհանուր մոտ 4 միլիարդ դրամ է։ Հանրապետության 20 հասցեում լուծվում են համայնքային կարևոր հրատապ հարցեր։ Ակտիվ շինարարության փուլում է 11 միկրոծրագիր, կառուցվում նորոգվում են համայնքային կենտրոններ, դպրոցներ, խմելու և ոռոգման ջրամատակարարման համակարգեր։ 2023 թվականին արդեն իսկ ավարտվել են Ամասիա և Սարապատ խոշորացված համայնքների ոռոգման համակարգերի կառուցման աշխատանքները, իրականացվել է 7 կիլոմետր ջրագից և ավելի քան 1500 հեկտարով վարելահողերը կավելանան։ Հիմնականում ավարտել են Գյումրու թիվ 1 ավագ դպրոցի ավելի քան 100-ամյա շենքի պատշգամբի վերակառուցման աշխատանքները։ Հապաղել էլ չէր կարելի, տարիների ընթացքում այն վնասվել էր, ընդհուպ դարձել վտանգավոր աշակերտների ու ուսուցիչների համար։ Ամեն ինչ, զարդասյունները, նախշերը պահպանվել են նույնությամբ, մի փոքր շտկումներ են մնացել, եղանակի հետ կապված այդ շտկումները հետաձգվեցին։ Ծրագրով նորոգվել է նաև դպրոցի մարզադահլիճը, սա էլ դարձել էր վթարային մարզվելու համար անպիտան։ 10 տարի ընդմիջումից հետո դպրոցի աշակերտները ֆիզդաստիրակություն առարկան վերջապես կանեն առանց խոչընդոտների ժամանակի պահանջներին համապատասխան։ Մինչև 2026 թվականը կառավարությունը նախատեսում է պրոգրեսիվ ավելացնել կապիտալ շինարարությանը հատկացված բյուջեն, նախատեսված է, որ հնայում այն պետք է հասնի 66%-ի։ Այս տարվա անելիքների մասին քննարկելու ենք տաղավարում մեր հյուրը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարն է։ Պարոն Սանոսյան, նախարարությանը հատկացված բյուջեն կապիտալ շինարարության մասով որքան է կազմում և ինչ հիմնական ուղղություններով են դրանք բաշխվելու։ Շնորհակալություն, նախ պետք է ասեմ, որ մենք յուրաքանչյուր տարի նախարարության հատկացվող ընդհանուր գումարի բավական աճ ունենք և ուրախությամբ պետք է փաստել, որ այդ աճի մեջ նաև իր մեծ բաժինն ունի կապիտալ ծրագրերը և գիտեք, որ մեր նախարարության պարագայում այդ ծրագրերը բավական բազմաշերտ են, բազմավոլորտ են և իրենց մեծ ազդեցություն են ունենում մեր երկրի և համաչափ զարգացման և տարբեր ոլորտների ու տարբեր ենթակառուցվածքների զարգացման ուղղությամբ տարվող աշխատանքներ։ Գնալով նաև մեր կարողություններն են ավելանում, մեր նկատի չունեմ միայն նախարարության կամ նախարարության ենթակա կառուցների, այլ նաև շինարարական ոլորտի գործընկերների, որը վերում է նրան, որ մեր կապիտալ ծախսերի և տոկոսային, և գումարային, և նաև ծավալային բավական մեծացում ունենք։ 21 թվականին կարողացել ենք ծախսել մոտ 77 միլիարդ դրամ որպես կապիտալ ծախս, 22 թվականին 95 միլիարդ դրամ, իսկ 23 թվականին 141 միլիարդ դրամ։
Սա մեզ բավական ուրախացրել է, որ կարողացել ենք նման բարձր կատարողական ունենալ կապիտալ ծախսերի, եւ ահա 2024 թվականին նույնպես բավական մեծ ծրագրեր ունենք պլանավորած, իդեպ դրանց մի մասը որպես կանոն մեր մոտ գիտեք կան խոշոր ծրագրեր, որոնք մի քանի տարի շարունակական են, այսինքն 24 թվականին կան պլանավորած ծրագրեր, որոնք նախորդի շարունակություն են եւ նոր ծրագրեր։ Ընդհանուր առմամբ 307 միլիարդ դրամ ենք նախատեսել այս տարի ծախսել, որից 150 միլիարդ դրամը կապիտալ ծախսերի համար է նախատեսված։ Եթե մեզ իհարկե հաջողվի 150 միլիարդից ավել ծախսել, եւ կուրախանանք եւ կգտնենք այդ միջոցները տարբեր վերաբաշխումների միջոցով, դրանք լինեն ճանապարհաշինության ոլորտում նախատեսված աշխատանքներ, սուբվենցիոն ծրագրեր, որոնք եւ ընթացքի մեջ ունենք, եւ նոր ծրագրեր, որոնք հաստատում ենք եւ համայնքների հետ իրականացնենք, եւ այլ ոլորտներում կապիտալ տարբեր ծրագրեր, էներգետիկ ենթակառուցվածքներում, ջրային ոլորտում բավական խոշոր ծրագրեր կան, թե նորից ընթացիկ, մասնավորապես ջրամբարների հետ կապված, եւ թե նոր սկսվող։ Արդյոք հնարավոր է լինում նույն ռեսուրսներով այդ ծավալի մեծ աշխատանքները պայել վերահսկողության տակ ու ունենալ լաբորատորիայի աշխատանք։ Համատարած մեծ ծավալի աշխատանքի մեջ շատ ավելի բարդանում է մեր մարզպետարանների, տեսչական մարմինների, համայնքների աշխատանքը, որտեղ դուք պատկերացնում եք այլ բան է ենթադրենք համայնքը երկու տեղով 100 միլիոն դրամի աշխատանք է անում, այլ բանը, երբ որ համայնքը 4 միլիարդ դրամի ծրագրեր ունի, ենթադրենք 15 տեղով։ Այնուամենայնիվ այնպես չի, որ մենք մի տարի համայնքապետանի, մարզպետանի կամ նախարարության տվյալ վարչության աշխատակիցներին, երբ որ 100 միլիոն է, երկու աշխատակից ենք պահում, ենթադրենք, երբ որ 4 միլիարդ է, 6, 8 կամ 10 կախված հարաբերակցությունից։ Իհարկե այս խնդրին բախվում ենք հաճախ եւ հիմա քննարկումներ ունենք, թե ինչպես զուգահեռ կառավարության տարբեր գերատեսչությունների կարողությունները ավելացնել, ընդհուպ ունենալ նաեւ որոշակի վերահսկողական հավելյալ ֆունկցիաներ, հաշվի առնելով, որ մենք տեխնիկական հսկողության դաշտում է, որ ամենամեծ խնդիրներին բախվում ենք, եւ հաճախ մենք ինքներս սկսում ենք դառնալ տեխնիկական հսկող, երբ որ դրա համար կա մրցույթով ընտրված ընկերություն եւ կան մասնագետներ, որոնք իհարկե ոչ բոլոր դեպքերում, բայց երբեմն պատահում է, որ իրենց աշխատանքը պատշաճ չեն կատարում, մեզ հավելյալ խնդիրների առաջ կանգնեցնելով, ընդ որում այդ խնդիրները բազմաշերտ են, եւ ծրագրի իրականացման, եւ որակի, եւ ժամկետների, հետագա դատական քաշքշուկների, տվյալ ընկերությունների հետ, այսինքն մեկ ընկերության կամ մեկ աշխատակցի անբարեխիղճ աշխատանքը կարող է լրջագույն գլխացավանք լինել մի քանի ուղղությամբ, եւ փորձում ենք մեր կարողությունները ավելացնելով փորձել այդ ճեղքերը փակել, հաշվի առնելով, որ այդ դաշտում իսկապես կա խնդիր։ Իսկ ինչ են ասում վիճակագրական տվյալները, այսպես ասած, արդյոք շատ են եղել ընկերությունները, օրինակ նախորդ տարվա փորձից, որոնց հետ պարզապես դադարեցրել է գործակցությունը կամ ուղարկել է լրացուցիչ շտկումների աշխատանքի մասով, շատ են լինում այդպիսի դեպքերը։ Իհարկե, եթե ընդհանուր քանակի մեջ համատենք, միգուցե այդքան շատ չեն, որովհետև այնուամենայնիվ մեր աշխատանքների ծանրակշիռ մասը արվում է պատշաճ որակով, ընդունելի նորմերով եւ սահմաններով, եւ հանձնաժողովները դա ընդունում են, այսինքն դա կարող է լինել 10%-ը, 15%-ը, 20%-ը, բայց այնպես չէ, որ համատարած բնույթ է կրում, բայց այնուամենայնիվ մենք դա հասկանալով, որ դա մեզ համար լրացուցիչ բարդություններ է ստեղծում, մենք չենք պակասեցնում կապիտալ ծրագրերի քանակն ու աշխարհագրությունը, հաշվի առնելով, որ կառավարությունը պետք է այդ առաջարկը տա, որպիսի ոլորտն էլ համապատասխան կարողություններ նաև այդ առաջարկը տեսնելով կարողանա կարգավորել, ուղղակի նորից եմ նշում, այդ, այսպես ասած, բացի արանքում կառավարության լարվածությունը ավելի մեծ է, որպիսի այդ աշխատանքները պատշաճ որակով եւ ժամանակին արվեն։ Բայց ընդհանուր առմամբ մենք բազմաթիվ նաև հաջողություններ ունենք, այսօր կան ծրագրեր, որոնք հայկական տեղական ընկերություններն են իրականացրել, որը տարիներ առաջ նույնիսկ չէինք էլ մտածի, որ Հայաստանում նման կարողություններ կարող են լինել։ Հատկապես ես կցանկանայի նշել, որ կան ճանապարհներ, որոնք մենք ամբողջովին նոր կառուցել ենք կամ կառուցման ընթացքում են, դրանք ամբողջովին այլ որակի, այլ ստանդարտների, բավական բարդություններով, ժայռային եւ լեռնային բարդ պայմաններում, այսինքն իրականության մեջ կարողությունների բավական աճ կա, ինչը շատ ուրախացնող է։ Մենք այսօր հյուսիս հարավում հատվածներ ունենք, որտեղ իհարկե ենթակապալառումներ որպես, բայց հայկական ընկերությունները եւ հայ մասնագետներ են հանդես գալիս եւ իրականացնում են այդ աշխատանքները, որը ասում եմ տարիներ առաջ միգուցե
կարող էր զարմանալի կամ անհավատալի թվալ, բայց փաստացի իրականությունը, այսինքն այդ աշխատանքների մեջ մեր ընկերությունները իրենց կարողությունները ավելացրել։ Պարոն նախարար, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Շարունակվում է Սփյուռքայի մասնագետներին Հայաստան բերող ու պետական կառավարման համակարգում աշխատանք առաջարկող Իգորց ծրագիրը։ Հունվարից սկսած մինչև մարտի 4-ը կընդունվեն նոր, արդեն 5-րդ փուլի մասնակցության հայտերը։ Պիլոտային ծրագիրը դարձավ ամենամյա Սփյուռքայի մասնագետներից մեծ պահանջարկի ու հայրենադարձության տպավորիչ վիճակագրության շնորհիվ։ Իգորցը թեպետ ամեն անգամ ընտրված 50 մասնագետի 1 տարով է աշխատանք առաջարկում, բայց եկողների մեծ մասը մնում են մշտական, շատ հաճախ հայրենադարձվում են ընտանիքներով։ Գարնանամուտին ընդառաջ Երևանյան անշտապ զբոսանքների համար երիտասարդ ընտանիքը օրվա լարված գրաֆիկի մեջ փորձում է միշտ ժամանակ գտնել։ Անուշը ծնվել ապրել է Մոսկվայում, ամուսնությունից հետո Իսրայելում, Գրիգորի ընտանիքը բնակվում էր այնտեղ դեռ 1995-ից։ Մեկ տարի առաջ Հայաստան եկան երեքով, հիմա արդեն 4-ով են։ 10 ամիս առաջ ծնվեց մեր հայկը։ 10 տարեկան էր Գրիգորը, երբ հայտնվեց իսրայելական անծանոթ միջավայրում Հայֆայ քաղաքում։ Փոքր տարիքում փոփոխություններին հեշտ են հարմարվում, իր մոտը ստացվեց, բայց վերջին տարիներին, երբ արդեն կնոջ հետ Հայաստան այցերը դարձան հաճախակի, Երևանյան արձակուրդներն էլ ավելի երկարատև հասկացան, ուզում են այստեղ ապրել մշտապես։ Այդ մտքի մեջ մի քանի տարի ապրում էինք ու վերջի տարին հասկացանք, որ չէ, պետք է գանք ստեղ։ Իմ համար նա կարևոր է, որ երբեմն խոսի հայերեն, որ երեխան մեծանա հենց միջավայրում, որտեղ որ ինքը կզգա, որ իր մաման ու պապան հենց լավ են զգում, զգում են տանը, որ ինքն էլ կարողանա իր այնտեղ լավ զգա։ Հայաստան տեղափոխվելն արդեն վճռված էր, երբ Գրիգորն իմացավ Իգորց ծրագրի մասին։ IT մասնագետը որոշեց դիմել արտերկրի հեղինակավոր կազմակերպություններում կուտակած մասնագիտական փորձը հայրենիքում նպատակային կիրառել։ Այս հետաքրքրություն եղավ տարբեր նախարարություններից։ Հիմա ես ընդգրկված եմ վարչապետի աշխատակազմում, օգնում եմ թվայնացման, հարցերի լուծման բոլոր պրոցեսներում։ Մասնագիտական հայրենադարձություն Սփյուռքի մեր հայրենակիցների գիտելիքի ներդրում պետական կառավարման համակարգի աշխատանքներում 2020-ից մեկնարկած Իգոր ծրագրի այսպես ասած կոչին տարեկան հարյուրավոր մասնագետներ են արձագանքում ամենատարբեր ոլորտներից, երկրներից։ Ընտրվում է 50 մասնագետ, արդեն 4-րդ տարին է վիճակագրությունը ցույց է տալիս։ Հայրենադարձությունը, որը մեկնարկային տարում դիտարկվում էր որպես ակնկալվող երկրորդային էֆեկտ, դարձավ առաջնային արդյունք։ Բոլոր մասնակիցները իրենց աշխատանքը թողնում են արտերկրում, ավելի բարեկեցիկ կյանքը եւ վերադառնում են հայրենիք։ Սկզբնական շրջանում թվում է, թե վերադարձել են հետ կգնան, բայց փորձ ցույց է տալիս, որ մասնակիցների հայրենասիրությունը դրթում է, որպեսզի ապրեն եւ շարունակեն իրենց հայրենիքում։ Ամեն տարի ունենք մոտավորապես 60-ից 70% հայրենադարձություն, 2023-ին ունեցել են 72% հայրենադարձություն։ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի Գրասենյակն արդեն սկսել է Իգորցի նոր, արդեն 5-րդ փուլի հայտերի ընդունումը։ Դիմումների սպասում են մինչև մարտի 4-ը։ Պետությունը կստանձնի ընտրված մասնագետների ճանապարհածախսը, աշխատանքային 1 տարվա ընթացքում է ամսական 336,000 դրամ է սահմանված կեցության ծախսերի համար։ Մասնակիցների ներկայացող չափանիշներն անփոփոխ են։ Բակալավրի կրթական աստիճանով թեկնածուն պետք է ունենա 5 տարվա մասնագիտական աշխատանքային փորձ, մագիստրատուրայի կրթական աստիճանով պետք է ունենա 3 տարվա մասնագիտական փորձ եւ պետք է Սփյուռքում 5 տարի առնվազն աշխատած կամ սովորած լինի։ Գրիգորի աշխատանքային 1 տարին կառավարությունում Իգորցով կամ փոփվի սեպտեմբերին, բայց ամենայն հավանականությամբ գործակցությունը դեռ կշարունակվի արդեն սեփական գործընձուկահեռ։ Կշարունակենք այնպես կամավորական կամ կիսակամավորական գործակցել, որովհետև դա օգնությունը պետք է, մարդիկ քիչ են, ու երկրորդը արդեն իմ սեփական աշխատանքի, իմ գործը ինքը դրված է, կաշխատեմ գտնել ինքպես մտածող մարդկանց։ Հայաստանը պետք է դառնա այն տեղը, որտեղ ստեղծվում են նոր տեխնոլոգիաներ։ Անուշն էլ առայժմ իրեն զգում է փոքրիկի խնամքի արձակուրդում, մասնագիտության մոդելյոր դիզայներ է ու ժամանակ հիմա քիչ է գտնում իր սիրած զարդերը պատրաստելու, երբ գործին վերադառնա նոր եռանդով, վստահ է, հայաստանյան հաճախորդների պատվերները չեն զիջելու Մոսկովյանին։ Առողջապահության նախարարությունը այս տարեսկզբից հնգամյա ծրագրով փորձելու է նվազեցնել կեսարյան հատումներով ծննդաբերությունների թիվը, վիրահատական միջամտությունները թողնելով միայն խիստ անհրաժեշտության դեպքերում։ Որոշման հիմքը մտահոգող վիճակագրությունն է։ Վերջին 10 տարում ծննդկանների ավելի քան 37% այդ ճանապարհով են փոքրիկներին լույս աշխարհ բերել։ Ոմանց դեպքում որոշումը հիմնավորված է եղել բժշկի ցուցումով, բայց շատերն էլ առաջնորդվել են բնական եղանակով ընդաբերությունից վախերով եւ մտայնությամբ, այդպես ավելի հեշտ է։ Իսկ որ ամենաանհանգստացնողն է, քիչ չեն նաեւ կանայք, որոնք գնում են կեսարյան հատումների ռիսկին, այսպես ասած գոլդ ամսաթվերին ծնունդ ունենալու համար։
անչափելի է կնոջ երջանկությունը, երբ առաջին անգամ լսում է դեռ չծնված իր փոքրիկի սրտի բաբախը։ Հենց այդ պահից էլ սկսվում են երեխայի ծննդի իրական սպասումները։ Հետո գալիս է ամենապատասխանատու որոշումը կայացնելու ժամանակը, ինչպես ծննդաբերել՝ բնական ճանապարհով, թե գնալ կեսարյան հատման։ 4 երեխաների մայրիկ եմ, որոնցից 3-ը ծնվել են բնական ճանապարհով, իսկ 4-ը բժշկի ցուցումով գնացին դեպի կեսարյան հատման։ Մարինան առաջնեկին ունեցել է 20 տարեկանում, 4-րդ երեխային 33-ում։ Երբևէ չի էլ մտածել կեսարյան հատման մասին, եթե ծննդաբերության ընթացքում խնդիրներ չառաջանային, Սարգիսն էլ կծնվեր բնական ճանապարհով։ Բազմազավակ մայրն իր օրինակով է համոզվել կեսարյան հատումով անցավ ու առանց դժվարության երեխա ունենալու մասին պատկերացումները թվացյալ են, հետվիրահատական խնդիրներն անխուսափելի են։ Խորհուրդ կտամ այն աղջիկներին, ովքեր վախենում են կամ ունեն ինչ-որ խնդիրներ, միայն ցուցումի դեպքում դիմեն կեսարյան հատման, որովհետև հետվիրահատական ընթացքը շատ ավելի բարդ է, քան բնական ճանապարհով։ Մշակված է մեթոդ, որ արդեն հղի կամքը պետք է հաշվի չառնվի։ Եթե ունենք խիստ ցուցումներ, խիստ ցուցումների դեպքում նոր կատարվում է կեսարյան հատման։ Կեսարյան հատումների թիվն աճում է ամբողջ աշխարհում։ Երկրներ կան, որ հասնում է 90%-ի։ Վերջին 10 տարին Հայաստանում կեսարյան հատումների թիվը կրկնապատկվել է, ավելի քան 37% է կազմում, աճելու միտում ունի։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության բնակչության մակարդակով կեսարյան հատումների միայն 10%-ն է, որ արվում է մայրական եւ նորածինների մահացության թիվը կրճատելու համար։ Նույնիսկ առողջապահության միջազգային կազմակերպությունը նման տերմին ներդրեց կեսարյաների պանդեմիա։ Բազմաթիվ գործոնների հետ կապված խնդիր է։ Պայմանականորեն բաժանում ենք 3 մասի. մասնագետների հետ կապված խնդիր, առողջապահության կազմակերպման հետ կապված խնդիր հիմնարկների և երրորդը հանրության։ Տարեսկզբին մեկնարկել է առողջապահության նախարարության կեսարյան հատումների աճի դադարեցման և թվի նվազեցման հնգամյա ծրագիրը։ Բարեփոխումներ կարվեն նախ առողջապահական համակարգում, կփորձեն փոխել կանանց վերաբերմունքը, հատկապես որ տարիներ շարունակ կեսարյան հատման բազմաթիվ ցուցումներ այսօր արդեն բնական ճանապարհով ծննդաբերության համար խոչընդոտ չեն։ Առաջի հերթին սկսում ենք մասնագետների հմտությունները վերադարձնել կեսարյանից դեպի բնական ծննդաբերություն։ Տարիներ շարունակ դրանից խուսափել է եւ ընդրությունը տալ է կեսարյան հատման, բերես նրան, որ դա տարավ օրինաչափություն։ Ամենամեծ արյան կորստո վիրահատությունն է, հետվիրահատական բոլոր իրենց բարդություններով, սեպտիկ վիճակներից, արյունահոսություններից, արգանքների ոչ լրիվ կրճատվելուց, մինչև հաջորդ հղությունների ոչ ճիշտ պլանավորումը։ Ծրագրի իրականացման ընթացքում կհստակեցնեն ցուցումները, երբ եւ ինչ խնդիրների դեպքում է, որ կեսարյան հատումը կյանք փրկող միակ ճանապարհն է։ Մնացած դեպքերում հղիին կպատրաստեն բնական ճանապարհով ծննդաբերության, քիչ չեն օրինակները, երբ կեսարյանի հետևանքներն անդառնալի են։ Ինչքան շատ ունենում ենք արդեն սպի արգանդի վրա, այնքան մենք կրճատում ենք իրենց հղիանալու հաջորդների հավանականությունը։ Մենք կարող ենք արգանդի կորուստ ունենանք, մամայի կորուստ ունենանք, առողջություններից եւ այլն։ Այո, կեսարյան հատումը դա չարիք չէ, կեսարյան հատումը դա կյանք փրկող վիրահատություն է։ Թե մայրական, թե նորածնային, բայց երբ որ նա չարաշահվում է արդեն եւ կատարում է ուղղակի անցուցում, 40 անգամ հնարավորություն է, որ բարթանա հետընձյան շրջանը, ավելանում է։ Ծրագրի կարևոր նպատակներից է հղի կանանց շրջանում իրենց առողջության նկատմամբ գրագետ մոտեցում ձևավորելը, հետագա վերարտադրողական խնդիրներից հնարավորինս խուսափելը։ Ներկրողից խոշոր արտադրող, արտաշատում խավավոր գործվածքներ ստացող և սրբիչներ կարող ընկերությունը գործունեությունը սկսել է 2020-ից։ Որակի մրցունակ գնային քաղաքականության առաջարկի բազմազանության շնորհիվ ABC Textile-ը կար ժամանակում կարողացավ դառնալ լավագույն այլընտրանք առաջարկող ընկերությունը, և այսօր տեղական շուկայում դոմինանտ դիրքում է սպառողների 80%-ի վստահությամբ։ Ընկերությունը կառավարությունից ստացել է արտոնություն, 5 տարում 4.5 միլիարդ դրամի հումք կներմուծեն առանց մաքսատուրքի։ Հումքը ներմուծում ենք Ուզբեկիստանից, բամբակյա թելը 100% անոց։ Բացառիկ արտադրող ենք մենք Հայաստանում, որը ունի այնպիսի ժամանակակից հաստոցներ, որոնք թույլ են տալի մեզ 640 կոն թելից ստանալ 1 ժամում 12 կիլոգրամ սրբիչե գործվածք։
Հայաստանի շուկա մտանք սկզբից ներմուծելով, քիչ-քիչ հասկացանք, որ մեր շուկային այս արտադրությունը պետք է, եւ 20 թվականից փորձեցինք արտադրություն ստեղծել։ Երբ որ մենք նոր ենք մտել շուկա, մեր սպառումը քիչ էր, քանի որ կային ներմուծված շատ ապրանքներ։ Հիմա մենք գրավել ենք հայկական շուկայի 80%-ը եւ արդեն 2 տարի է, ինչ մտել ենք Ռուսաստանի Դաշնության շուկա եւ արաբական երկրներ։ Հաճախորդների վստահությունը շահելու ձատ ունենք նաև գործադիրի աջակցությունը։ Տարի սկզբին ստացել ենք հումքի մաքսաթուրքի ազատում, որը հնարավորություն է տալիս մոտակա 5 տարիներին մոտ 4-6 միլիարդ դրամի հումք ներմուծել, ինչի արդյունքում ունենալու ենք ավելի մրցակցային գին արտասահմանյան շուկաներում, մասնավորապես Եվրոպան դեռ մնում է չհաղթահարված, պետք է մտնենք եւ մեր արևան, մոտակա արևան երկրների հետ լավ պայքար ունենք անելու։ Ու այդ պայքարի մեջ ունենք գործադիրի աջակցությունը։ Միջև այդ ունեցել ենք նաև արտոնություն, որը հիմնականում սարքավորումների մասով է։ Կարողացել ենք բելգիական սարքավորումներ ներմուծենք ու պարկն ավելի գեր ժամանակակից դարձնենք։ Մենք օրեկան արտադրում ենք 3 տոննա սրբիջ, համագործակցում ենք հեղինակավոր ընկերությունների հետ, որոնք իրենց բրենդի տակ վաճառում են ամբողջ աշխարհում մեր արտադրանքը։ Թեպետ մենք ստանում ենք գույնային մեծ բազմազանություն, բայց ոչ մի վնաս չենք տալի շրջակա միջավայրին, ունենք հատուկ սարքավորումներ, կարողանում ենք ֆիլտրել ջուրը եւ օգտագործել մաքուր ջուրը արտադրության մեջ, զատ պահելով կեղտանյութերը շրջակա միջավայրից։ Երբ նոր էինք սկսում 2020 թվականին, ամբիցիոզ նպատակ դրեցինք, որ տեղական շուկան պետքա ողողված լինի հայկական արտադրանքով։ Քչերին էր դա հավատ ներշնչում, որովհետև դժվար էր արդեն կայացած սպառում ունեցող շուկաներում մտցնել նորը հայկականը, բայց մենք կարողացանք շահել մեր սպառողի վստահությունը, ու դրա հիմնական սկզբունքն այն է, որ մենք առաջնորդվել ենք հետևյալ ասույթով, որ որակը դա աժե համակարգ է, ու որակը ստեղծվում է մանրուկներից, այդ մանրուկներին ուշադիր լինելով մեր մոտ ստացվեց, արտադրված է Հայաստանում, մատուցել լայն շրջանակներին։ Դուք դիտում էիք հրապարակումը, շնորհակալություն ուշադրության համար, առողջ եղեք։